Եթե գոհ չեք ձեր կյանքից, լսեք այս հեքիաթը, այս պատմությունը։ Նախքան այս պատմությունը լսել, առաջարկում եմ սեղմել բաժանորդագրվել կոճակին և զանգակին, այդ դեպքում բաց չես թողնի նոր հոլովակները։ Մենք ներկա ենք նաև սոցցանցերում, Facebook, Instagram, TikTok, Twitter, Pinterest և Odnoklassniki.ru։ Պարզապես փնտրիր երկուսով կոմ։ Մի փոքրիկ մոխրագույն հավ նստած էր իր հավաբնի կողքին գտնվող բացատում և տխրում էր։ Ես աղքատ եմ, դժբախտ, աղլորներն ինձ չեն հասկանում, հավերն ինձ վիրավորում են, հավաբունը մութ է, խուլ, դատարկ, տխուր։ Այդ պահին մի հսկայական սպիտակ թռչուն թռավ նրա կողքով, նա լսեց հավի խոսքերը, վայրեջք կատարեց նրա կողքին և ասաց. Մի անհանգստացիր հավ, ուզում ես քեզ օգնեմ թռչել մի գեղեցիկ երկիր, որտեղ դու երջանիկ կլինես։ Ոչ, հավերը չեն կարող թռչել, պատասխանում է մոխրագույն հավիկը։ Ես քեզ կսովորեցնեմ, ասում է սպիտակ թռչունը, ես չափազանց փոքր թևեր ունեմ։ Մի անհանգստացիր, ես կնստեցնեմ քեզ իմ մեջքին, միասին կթռչենք։ Ոչ, ես նոր երկրում տեղ չեմ ունենա ապրելու, ասում է հավիկը։ Ես կօգնեմ քեզ տուն կառուցել, մի անհանգստացիր, ասում է սպիտակ թռչունը։ Ինչ եմ ես անելու միայնակ, անհանգստանում է հավիկը։ Մի անհանգստացիր, ես կօգնեմ քեզ աքլոր գտնել, ասում է սպիտակ թռչունը։ Իսկ եթե այդ աքլորը չար լինի, հարցնում է հավիկը։ Ես կսովորեցնեմ քեզ այնպես ապրել, որ միայն բարի աքլորների հանդիպես, վստահեցնում է թռչունը։ Այդպիսի աքլորներ չկան աշխարում, ասում է հավը։ Սպիտակ թռչունը բարկանում է և հեռանում։ Եվ այս հեքիաթի եզրակացությունը, եթե դժգոհ ես կյանքիցդ, փոխիր այն, մի փնթփնթա։ Իսկ դու ինչ ես կարծում այս հեքիաթի մասին, կիսվիր մեկնաբանություններում, սեղմի լայք և բաժանորդագրվել, հաճելի օր քեզ։